Մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով ողջունում ենք յուրաքանչյուրիդ եւ դարձյալ Աստծո փառք ենք տալիս, որ մի անգամ եւս առիթ ունենք բարձրացնելու մեր պաշտամունքը մեր Աստծուն, երրակ ու մի մեր Տիրոջը, Հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն։ Եկեք միասնաբար ձեր Աստվածաշնչները առեք ինձ հետ միասին եւ դարձնենք Մատթեոս ավետարանի 14-րդ գլխին, որով պիտի կարդամ 22-րդ համարից սկսյալ մինչև 36-րդ համարի վերջավորությունը։ Մատթեոս 14, 22-րդ համարից սկսյալ, ահա այսպես ենք կարդում Տիրոջ պատվական խոսքը։ Եվ Հիսուսը շուտով իր աշակերտներին ստիպեց, որ նավը մտնեն եւ իրենից առաջ անցնեն այն կողմը, մինչև որ ինքն այն ժողովուրդներին արձակե։ Եվ երբ որ ժողովուրդներին արձակեց, վեր ելավ Սարը առանձին աղոթք անելու, եւ երբ որ իրիկուն եղավ, միայն ինքն էր այնտեղ։ Բայց նավը արդեն ծովի մեջտեղն էր եւ ալեկոծվում էր, որովհետեւ քամին ներհակ էր։ Եվ գիշերվա 4-րդ պահին Հիսուսը ծովի վրա գնալով նրանց մոտ եկավ։ Եվ աշակերտները, երբ որ տեսան նրան ծովի վրա գնալիս, շփոթվեցին եւ ասեցին, թե աչքի երևույթ բան է, եւ վախից աղաղակեցին։ Եվ Հիսուսը շուտով խոսեց նրանց հետ եւ ասեց. «Քաջ եղեք, ես եմ, մի վախենաք»։ Եվ Պետրոսը պատասխան տվավ նրան եւ ասեց. «Տեր, եթե դու ես, հրամայիր ինձ, որ ջրերի վրայով քո մոտ գամ»։ Նա էլ ասեց. «Եկ»։ Եվ Պետրոսը նավիցը իջնելով ջրերի վրայովը գնաց, որ գա Հիսուսի մոտ։ Եվ տեսնելով, որ քամին սաստիկ է, վախեցավ, եւ երբ որ սկսեց ընկղմվել, աղաղակեց եւ ասեց. «Տեր, փրկիր ինձ»։ Եվ շուտով Հիսուսը իր ձեռքը մեկնեց նրան բռնեց եւ ասեց նրան. «Թերահավատ, ինչու երկմտեցիր»։ Եվ երբ որ նավը մտան, քամին հանդարտեց։ Եվ նավի մեջ լինողները մոտ գալով նրան երկրպագեցին եւ ասեցին. «Ճշմարիտ, դու Աստծո որդին ես»։ Եվ մյուս կողմն անցնելով եկան Գենեսարեթի երկիրը, եւ այնտեղի մարդիկը նրան ճանաչելով ուղարկեցին բոլոր շրջակայքը եւ ամեն հիվանդները նրա մոտ բերին եւ նրան աղաչում էին, որ միայն նրա հանդերձի ծայրին դիպչեն, եւ նրանք որ դիպան փրկվեցան։ Աղոթենք։ Մեր երկնավոր Հայրը, մեր Աստվածը, մեր Արարիչը, փառք, պատիվ, գովություն եւ երկրպագություն ենք մատուցում քո երրակ ու մի անունիդ, քո էությանդ, Աստվածային ողջ էությանդ, Տեր, որ ամեն բանի վրա գերիշխան, տիրապետ, Տեր ու տիրական ես, ամենուրեք ես, ամենագետ ես, ամենակարող ես, սուրբ ես, սքանչելի ես, գեղեցիկ ես, գթառատ ես, շնորհալի ես, ողորմած ես, ով Տեր, փառք, պատիվ, զորություն, հիմա եւ հավիտյանս հավետ տարեր անվախճան միմիայն քեզ է վայել։ Դրա համար ով Տեր, եկել ենք հավատքով, մեր փրկիչ Տեր Հիսուս Քրիստոսի անունով ու արժանիքով, եւ մեր մեջ քո հոգվույթ, քո Սուրբ Հոգի Աստծույթ ներբնակ, զորությամբ եւ համարձակությամբ, մոտենալով շնորհած գահիդ, մեր աղաչանքը, մեր գովաբանությունը, մեր խնդրանքը եւ մեր բարեխոսությունը բարձրացնելու քո առաջին, քաջ իմանալով, որ դու մեր Հայրը, լսելու ես քո որդկանց աղոթքը եւ ով Տեր շնորհելու ես քո կամքիդ համաձայն, որպեսզի քո անունդ փառավորվի, քո հառաջադրված նախասահմանյալ ծրագրերդ գործադրվեն ու հաջողվեն, եւ մենք օրհնվենք քեզանից եւ օրհնության միջոց դառնանք, եւ այս բոլորը փառավորի Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու երրակ ու մի Աստվածային անունը։ Փառավորվես դու ով Տեր, եւ խնդրում ենք, որ այսօր խոսքդ բանաս մեր սրտերին, եւ մեր սրտերը բանաս քո խոսքիդ, եւ կառուցանես, կերտես, եւ մեզ շինես, եւ մեզ քաջալերես, որպեսզի մենք անվախ եւ քաջ կյանքեր ապրենք իբարս քեզ։ Տեր Հիսուսի պատվական անունով եմ խնդրում։ Ամեն։ Սիրելիներ, կյանքի հանգիստ, խաղաղ, երջանիկ, ուրախ, ապահով եւ անդոր
օրերի եւ պարագաների կողքին, նաեւ կան կյանքի դժվար, ալեկոծ, տխուր, անապահով, դժվար ու դաժան ու վախենալի պարագաները։ Բոլորս էլ մեր կարգին այսպես կամ այնպես երբեմն մատնվում ենք այսպիսի կացությունների, որոնցից երբ անց ենք կենում, մեր բարեկեցկությունը կամ մեր առողջությունը կամ մեր ապահովությունը ու երբեմն էլ նույնիսկ մեր իսկ գոյությունն է վտանգվում եւ դա մեզ սաստիկ վախի, ահի եւ սարսափի մեջ է մատնում։ Այսօր եւ Տիրոջ շնորհքով հաջորդ անգամ հենված Աստծո խոսքի այս բնական համարներին, որ կարդացինք, պիտի խոսենք կյանքի մեջ ներկայացված վախենալի պարագաների մասին, ու թե Աստվածաշունչը մեզ ինչ է սովորեցնում, երբ մենք անց ենք կենում սարսափելի վիճակներից, որպես հավատացյալներ, ինչ պիտի անենք, ինչպես պիտի վարվենք եւ կարևորը, թե ինչու կամ ինչ հիման վրա է, որ Աստվածաշունչը մեզ այդ է սովորեցնում։ Այսօրվա կարդացված համարներին մի քանի պատճառներ ու հիմքեր պիտի տեսնենք, որոնց հիման վրա Աստվածաշունչը մեզ հավատացյալներիս, Հիսուսով փրկյալներիս եւ Հիսուսին վստահողներիս հորդորում է քաջ լինել եւ չվախենալ։ Այս պատճառներից մի քանիսը պիտի հիշենք այսօր եւ մնացյալը պիտի առնենք գալ անգամ Տերը կամի։ Առաջին կետում պիտի տեսնենք, թե Աստվածաշունչը մեզ ուսուցանում է, որ մենք որպես հավատացյալներ վախենալի պարագաներին չվախենանք, որովհետև Հիսուս Աստծո որդին, Հիսուս մեր Տերն ու Փրկիչը աստվածային հեղինակություն ունի։ Բեթսայդայից դուրս եղող անապատումը, այն մեծ բազմությունը հրաշքով կերակրելուց հետո, կարդում ենք, թե Տեր Հիսուս շուտով իր աշակերտներին ստիպեց, որ նրանք նավակը նստեին եւ իրենից ավելի շուտ եւ ավելի առաջ դեպի արևմուտք, այսինքն ետ դեպի Կափառնայում նավարկեին։ Իսկ ինքը ետ մնալով այն նույն տեղում, այդ մեծ բազմությունը արձակեց, որ նրանք իրենց տներն ու գյուղերը վերադառնային, եւ կարդում ենք, որ դրանից անմիջապես հետո առանձնացավ աղոթք անելու համար սարը բարձրացավ։ Բայց ինչու նա շուտով ստիպեց, որ աշակերտները այդպես արագ նավը մտնեն եւ այդպես արագ դեպի ետ տուն վերադառնան։ Մատթեոսը Հիսուսի այս արարքի շարժառիթի մասին շատ բան չի գրում, բայց Հովհաննեսը գրում է 6-րդ գլխի 14-րդ համարից, Հովհաննու 6:14-ի մեջ ասում է. Երբ մարդիկ, այսինքն այն 5000-ը, տեսան այն նշանը, որ Հիսուս արավ, այսինքն նրանց հացով ու ձկով կերակրեց, ասում էին, թե սա է ճշմարտապես այն մարգարեն, որ աշխարհ պիտի գա։ Հիսուսն էլ իմանալով, թե գալու են իրեն հափշտակեն, որ թագավոր շինեն, դարձյալ մենակ սարը գնաց։ Թեպետ Տերը հիրավի հենց այն Մեսիան էր, որ Աստված դարեր առաջ խոստացել էր ուղարկել, բայց այս ժողովուրդը Հիսուսին որպես իրենց երկրավոր հանգստավետության համար էին ուզում թագավոր կարգել, եւ նրանք Հիսուսով հոգևոր փրկության եւ մեղքերի քավության եւ նրա ուղարար կյանքի եւ նրա կատարյալ հնազանդության մասին չէին մտահոգված, դրանով չէին հետաքրքրված։ Հիսուս իր առաջին հայտնությամբ
ըստ հենց իր ասացին եկել էր որպեսզի իր կյանքը շատերի համար փրկագին դներ եւ դեռ որպես թագավոր ու այն էլ երկրագնդի վրա մի փոքր շրջանի վրա թագավոր լինելու համար նա չէր եկել այս օրերիս էլ պարագան նույնանման է ոմանք Հիսուսին հավատում են ասում են թե սիրում են Հիսուսին որովհետև Հիսուսից օրհնություններ են ակնկալում նրանից բարիքներ են ուզում վայելել նրանք Հիսուսից եղած օրհնության համար են հետևում բայց Հիսուսի իրական եւ ճշմարիտ հետևորդը Հիսուսին հավատում ու Հիսուսին սիրում է Հիսուսի համար ոչ թե նրանից լավ բաներ ստանալու սիրուին Հիսուս այսպիսի մարդկանցից հեռացավ առանձնանալով աղոթելու համար սարը բարձրացավ հետաքրքրական է որ Տերը երկրորդ իր ծառայությունը հաջողությամբ ավարտելուց հետո ու մարդկանցից դրական գնահատանքի արժանանալուց անմիջապես հետո չի մնում այնտեղ բոլորի գնահատականները լսելու, իր անձը բարձրացնելու, նրանց հիշեցնելու թե ինքը որքան լավ վարդապետ էր, որքան լավ էր ուսուցանում, ինչ մեծ հրաշքներ կարող էր անել ապագային, երբևիցե Ընդհակառակը նա անմիջապես իմանալով նրանց մարդկային շարժառիթը առանձնանում է, սարն է գնում եւ հոր Աստծո հետ աղոթքի հարաբերության մեջ է մտնում։ Սա շատ լավ օրինակ է բոլոր հավատացյալներիս համար, նամանավանդ հոգևոր ծառաների համար, նրանցս համար, որոնք հոգևոր ծառայություն ենք մատուցում։ Երբ միտեղ Աստծո ձեռքերի մեջ հաջող կերպով գործածելի ենք դառնում, հարկ է մեզ Հիսուսի նման մենք էլ անհայտանանք եւ անմիջապես Աստծո ներկայության մեջ մտնենք, այնտեղ մեր անձը խոնարհեցնենք եւ մեր անարժան անձի միջոցով Աստծո կատարած գործի համար Աստծուն փառավորենք, նրանից շնորհակալ լինենք Ինչու? Որովհետև սա ոչ թե միայն մեզ խոնարհ եւ հպարտությունից ապահով է պահում, այլ նաեւ այս անելով Աստված փառավորվում է ու ոչ թե մենք ենք առնում այդ հաջողության փառքը։ Իսկ Տերը իր առանձնանալով մի ուրիշ նպատակ եւս էր հետապնդում։ 23-րդ համարի մեջ կարդում ենք թե երբ որ իրիկուն եղավ Միայն ինքը այնտեղ էր, բայց նավը արդեն ծովի մեջտեղն էր եւ ալեկոծվում էր, որովհետեւ քամին ներհակ էր։ Այսինքն քամին դեպի իրենց դեմն էր փչում։ Աշակերտները, ինչպես կարդացինք, ստիպված կամ պարտադրված Հիսուսի պատվերին հնազանդելով մտել էին նավը Եվ այդ երեկոյան դեպի տուն էին նավարկում, դեպի Կափառնայում էին գնում։ Պետք է ասել, որ Գալիլեայի ծովի հյուսիսային ափերում բարձրավանդակ լեռներ կան, եւ հաճախ երեկոյան ժամերից հետո այդ լեռների միջոցով կամ դրանց միջից արևմուտքից դեպի արևելք խիստ ուժգին քամիներ են վեր կենում Որով այս քամիները այդ լեռնաշղթայի մեջից սուրալով ծովի մակերեսը սաստիկ ալեկոծության են ենթարկում։ Աշակերտներից մեծ մասը հմուտ ձկնորսներ լինելով այս վիճակից անտեղյակ չէին, բայց քանի որ Հիսուս էր նրանց պատվիրել, քանի որ իրենց Տերն էր նրանց ստիպել, ու նրանց ասել էր, որ մտեք նավակը ու շուտ ճամփայելեք, նրանք էլ Տիրոջ հնազանդելով նստել էին իրենց նավակը ու իրիկվա դեմ դեպի արևմուտք, դեպի Կափառնայում էին նավարկում։ Բայց հանկարծ նրանց պատահեց այնինչ որ ամեն գալիլեացի ձկնորսի ամենավատ վախն էր։
Նրանք հանկարծակի այս սաստիկ ներհակ քամիներին եւ փրփրացող եւ սպառնեցող ալեկոծված ծովին հանդիպեցին։ Աստվածաշունչն ասում է, թե նրանք ծովի մեջտեղը լինելով ալեկոծվում էին։ Նրանք ծովի հյուսիսային մասը կտրելով պիտի հասնեին Կափառնայում, բայց այնպես է երևում, որ ծովի քամիները նրանց մինչև Գալիլեայի ծովի մեջտեղն էին քշել։ Եվ այս ալիքները այդ փոքրիկ նավակին իրենց զորավոր եւ բարձր կոհակներով բախվում էին եւ ալեկոծվում էին եւ շատ հավանաբար այդ նավակը ջրով էին լցնում։ Բայց Հիսուս նրանց նավակի մեջ չէր։ Ու աշակերտները մնացել էին մենակ։ Նրանք վախեցել էին, իրենց կյանքի եւ գոյության համար էին պայքարում։ Հովանու մեջ կարդում ենք, որ նրանք թիավարում էին։ Եվ այս տեսարանը մեզ պատկերաբանաբար այս մեղքից վնասված եւ կոտրված աշխարհի վրա հավատացյալներից կյանքն է ներկայացնում, որ երբեմն մեր կյանքի առօրյայում մենք էլ վախենալի եւ սարսափելի վիճակների ենք մատնվում եւ դրա քամին մեր դեմ ուժգին է փչում եւ մեզ թե հոգեվոր եւ թե զգացական եւ թե հաճախ մարմնավոր ու ֆիզիկական վախի, վնասի, սարսափի եւ ահի ենթակա է դարձնում։ Ինչ անում ենք, չենք կարողանում այդ պարագայից ազատվել։ Ինչ անում ենք, չենք կարողանում այդ վիճակին հաղթահարել։ Որքան ջանք ենք թափում, որքան դրամ ենք ծախսում, որքան միջոցների ենք դիմում, որքան հմուտների մոտ ենք գնում, կարծես թե ոչ մի օգուտ չենք ստանում։ Եվ դժվարության եւ նեղության քամիներն ու ալեկոծությունը շարունակում են փչել ու բախվել մեր դեմ։ Ոմանք այսպիսի պարագաներից անցնելիս կարծում են, թե Աստված իրենց մոռացել է, բայց դա ուղիղ չի, որովհետև Աստված իր որդկանց երբևիցե չի մոռանում։ Աստվածաշունչը մեզ այսպես է սովորեցնում։ Եսայա 49:15 Աստված իր ժողովրդին այս խոստումն է տալիս եւ մարգարեն Աստծո բերանից Աստծո խոսքն է ուղում Աստծո ժողովրդին։ Աստված ասում է. Միթե կինը կմոռանա իր կաթնակեր մանուկին, որ չգտա իր որովայնի ծննդյան վրա։ Նրանք եթե մոռանան էլ, բայց ես քեզ չեմ մոռանալ։ Հիսուս Աստված լինելով իր աշակերտներին չէր մոռացել, այլ ճիշտ ընդհակառակը։ Նա իր աշակերտներին հատուկ մի կարևոր խիստ անմիջական եւ շատ խոր դաս ուներ սովորեցնելու։ Նա ուզում էր իր աշակերտներին եւ նմանապես մեզ անջնջելի տառերով նրանց ու մեր մտքի եւ հոգու վրա իր աստվածային հեղինակության դասը փորագրեր։ Նա ուզում էր, որ աշակերտները եւ նմանապես էլ մենք լավ հասկանանք, թե ինքը գերիշխան Աստված է եւ նա բոլոր բաների վրա, բոլոր վիճակների վրա, բոլոր կացությունների եւ պարագաների վրա, բոլոր եղելությունների վրա, բոլոր ստեղծագործության, բնության եւ մարդկանց ու նրանց բոլոր արարքների վրա ներգործող, գործակատար, տիրապետ եւ գերիշխան Աստված է։ 25-րդ համարին նայեցեք։ Այդ համարի մեջ կարդում ենք. Եվ գիշերվա 4-րդ պահին Հիսուս ծովի վրա գնալով կամ
ծովի վրա քայլելով նրանց մոտ եկավ։ Գիշերվա 4-րդ պահը մեր արդի այսօրվա ժամացույցով առավոտվա ժամը 3-ից մինչև 6-ն է։ Ուրեմն սա նշանակում է, թե Հիսուս այն երեկոյան դեմ, երբ իր աշակերտներին նավակը դրավ եւ հետո էլ ժողովուրդներին արձակեց եւ հետո էլ գնաց սարը աղոթեց, այդ բոլորը շատ երկար ժամեր տևեցին։ Մինչև որ բոլոր ժողովուրդը տուն վերադարձան, մինչև որ ինք իր աղոթքը վերջացրեց, մինչև որ սարից իջավ մինչև ծովեզերք, արդեն նվազագույնը առավոտյան ժամը 3-ն էր։ Սա նշանակում է, որ աշակերտները իրիկվա 5-6-ից սկսյալ մինչև ժամը 3 առավոտվա ծովի ալեկոծության մեջ էին բռնվել։ 6-ից 9 ժամեր նրանք ծովի մեջտեղը բախվում էին ներհակ քամիներից եւ սարսափելի ալեկոծության մեջ էին։ Նրանք 6-ից 9 ժամ թիավարել էին, իրենց բազուկներով ճանանում էին իրենց գոյությունը պաշտպանել եւ այդ բոլոր պայքարի մեջ տակավին ոչ միտեղ չէին հասել ու մենակ մնացել էին փոթորկալից ծովի մեջտեղում։ Նրանք վստահաբար շատ հոգնած էին, չափազանց վաստակած էին եւ արդեն հուսահատության էին հասնում ու կարդում ենք, որ շատ վախեցած վիճակում էին։ Պետք է ասել, որ երբ մենք էլ դժվարության ենք մատնվում, ժամերը կարծես թե կամացանում են։ Եվ ամենավախենալին այն է, որ այնպես է թվում, որ Աստված այդ երկար ժամերին թույլ է տալիս, որ մենք այն մեր ալեկոծության եւ մեր դեմ ներհակ քամուն մատնված մնանք, պայքարի մեջ բռնվենք։ Բայց Տերը իր գերիշխան աստվածային հեղինակությամբ ոչ մի սխալ չի անում։ Նրա հաշիվները, հաշվարկները, ծրագիրները, արարքները միշտ ուղիղ են, միշտ ճիշտ ժամանակին են, միշտ ճշմարիտ են, միշտ մեզ ուսուցանող են, մեր հավատքը կերտող են, մեր վստահությունը կառուցանող են եւ մեր վախերը փարատող են։ Նրանց ամենատկար պահին իրենց մարդկային ուժը եւ հույսը, իրենց նվազագույն պահին, գիշերվա ամենամութ ժամերին, հանկարծ Հիսուս սկսում է ջրերի վրայից քայլելով աշակերտներին մոտենալ։ Մարկոս 6:48-ի մեջ ավետարանիչն ասում է, թե Հիսուսն ուզում էր նրանցից անց կենալ։ Բավական չէր, որ ամբողջ գիշերը անօգուտ թիավարելուց հոգնած ու ծովի մեջտեղը խեղդվելու վախից սարսափած այս աշակերտները մնացել էին հուսալքված եւ անճար, հիմա էլ այդ մութ խավարի մեջ հանկարծ իրենց մոտեցող մարդու կերպարանքով մի երևույթ են տեսնում, որ գնալով ջրերի վրա քայլելիս կամաց դեպի իրենց նավակն էր մոտենում։ Նայեցեք, սրանք պարզ երիտասարդներ չէին, նորեկ ձկնորսներ չէին, սրանք հմուտ ձկնորսներ էին։ Սրանք գիտեին, որ եթե հանկարծ մի մարդ իր նավակից ջրի մեջ ընկներ եւ եթե չկարողանար լողալ, նա չէր կարող ջրի վրա կանգնել, նա անպատճառ ջրի տակ խորտակվեր։ Ուրեմն նրանք իրենց փորձառության հիման վրա եւ նաեւ բնության օրենքներին հենված անմիջապես եզրափակեցին, թե այնինչ որ տեսնում էին չի կարող ֆիզիկական մարդ լինել, չի կարող նյութական մարմին ունեցող մեկը լինել, ուրեմն դա անպատճառ մի աչքի երևույթ կամ մի ոգի է, որ հոգեկան էակ է եւ շատ հավանաբար իրենց մահվան մատնող մի ոգի է։ Այդ պատճառով
26-րդ համարի մեջ կարդում ենք եւ աշակերտները երբ որ տեսան նրան ծովի վրա գնալիս շփոթվեցին, այսինքն տակն ու վրա եղան, խառնվեցին իրենց միտքը եւ ներքնաշխարը իրար խառնվեց եւ ասեցին թե աչքի երևույթ բան է կամ ոգի է եւ վախից սկսեցին աղաղակել, բորալ, կանչել։ Նայեցեք, շատ արագ չծիծաղենք այս խեղճ աշակերտների վրա։ Վստահ, եթե մենք էլ գիշերով ծովի մեջտեղը մի փոքրիկ նավակի մեջ այն մութ եւ խավար տեղում ալեկոծության բռնվեինք եւ ժամեր երկար թիավարելուց եւ հոգնելուց հետո հանկարծ այդ ջրերի վրայից մեզ մոտեցող մի մարդու կերպարանք նշмарեինք մենք էլ կսկսեինք բորալ, կանչել, աղաղակել ու միգուցե ով գիտե վախից սրտի կաթված կարող էր նույնիսկ ունենայինք նրանց տեսածը երևակայություն չէր նրանց միտքը չէր ցնդել Նրանք ուղիղ էին մտածում, նրանց տեսածը խիստ անբնական էր, բայց դա իրական եղելություն էր։ Նաև նրանց վախը իրական վախ էր, ու նրանք աղաղակելով միգուցե ճանանում էին այդ ոգուն իրենցից հեռու քշել, իրենցից վախեցնել տալ, իրենցից հեռացնել։ Դրա համար էին սարսափահար աղաղակում եւ բոռում։ Այս ահավոր տեսարանի մեջ 27-րդ համարից անմիջապես կարդում ենք եւ Հիսուս շուտով խոսեց նրանց հետ եւ ասեց քաջ եղեք ես եմ մի վախենաք որքան մխիթարական է անդրադառնալ որ Տերը այդ պարագային շուտով է խոսում Եվ չթողեց, որ նրանք իրենց վախերի և աղաղակների և հուսահատության մեջ ընկրկվեն ու կորսվեն։ Այն էլ խոսելով նրանց հորդորեց, որ նրանք քաջանային, վախին ու սարսափին տեղի չտային, բայց ինչ իման վրա։ Ինչպես էր կարելի նրան վախին վանել, ինչպես էր կարելի նրանց սաստել սարսափին, Եվ ինչպես էր կարելի նրանց քաջանալ, երբ նրանց նավակն էր ալեկոծվում։ Աշխարհիկ փիլիսոփաները ասում են, որ երբ մատնվում ես այսպիսի խելագար վիճակների, խելագարությամբ պետք է ցատկես, ինչպես որ մեկը ցատկում է մթի մեջ, եւ դրան կոչում են կույր հավատք։ Այստեղ Հիսուս մեզ կույր հավատքի չի առաջնորդում։ Այստեղ Հիսուս աշակերտներին կույր ու խելագար ցնդած հավատքի եւ ցնդած քաջության չի կոչանում։ Այստեղ Հիսուս աշակերտներին կոչում է հիմնավոր հավատքի, մտավոր հավատքի, մտայնությամբ եւ տրամաբանական հավատքի։ Այդ է մեր հավատքը, սիրելիներ, մեր հավատացյալներիս հավատքը կույր հավատք չի, մեր հավատքը տրամաբանական հավատք է, հիմնավոր հավատք է։ Հիսուս աշակերտներին իր հորդորը ուղղելով նրանց քաջ եղեք մի վախենակ հանձնարարությունը հիմնեց իր անձի վրա, իր էության վրա Եվ իր վրա հիմնված նրանց ասաց քաջ եղեք մի վախենակ Նա նրանց ասեց ես եմ մի վախենակ Հունարեն բնագրի մեջ ես եմ բառերը երկու հոմանիշներ են Էգո էիմի Երկուսն էլ ես եմ են նշանակում Մի խոսքով եթե հայերենով պետք է ասեինք Հիսուս ասում է նրանց Քաջ եղեք, որովհետև ես եմ։ Այս ես եմ բառերը լսելով, հրյա աշակերտները, որոնք իրենց հին կտակարանը լավ էին իմանում, Մովսեսի պատմությունը լավ էին իմանում, անմիջապես ես եմ բառերը լսելով,
Նրանք այն նույն անունն են լսում, որով Յահվե Աստվածն էր իր անձը ներկայացրել Մովսեսին։ Այն անսպար հրակեզ մորենու առաջին կանգնած, երբ Մովսես Աստծուն նրա անունը հարցրեց, Ելից 3:14-ի մեջ Աստված Մովսեսին իր անունը որպես ես եմ, որ ես եմ հայտարարեց։ Հիմա էլ Հիսուս նույն ես եմ բառերը գործածելով իր աշակերտներին նրանց ամենամութ, ամենավախեցած, ամենասարսափահար, ամենահուսահատ պահին իր ես եմ, որ ես եմ գերիշխան աստվածությունն է հայտնաբերում։ Այս հիման վրա է, որ Հիսուս նրանց հորդորում է լինել քաջ և չվախենալ։ Սիրելիս, երբ իմանաս, երբ հասկանաս ու երբ դրան կիրառես, այն ճշմարտությունը թե Աստված է, որ է, նա բոլոր դրությունների վրա գերիշխան Տեր է, որ նա ամեն բանի վրա հեղինակություն ունեցող տիրապետն է, այն ժամանակ քեզ դիմակրաված ամենասարսափելի պարագաներում նույնիսկ հնարավոր է քեզ հենվել այս հեղինակավոր Աստծո էության վրա և նրանով քաջանալ և վանել վախը ու սաստել սարսափը, որովհետև ես եմ Տերը, այդ քեզ դիմակրաված պարագայի վրա էլ տիրապետ հեղինակավոր և գերիշխան է, և այդ պարագան էլ նրա գերիշխանության տակ նրա աստվածային հեղինակության ենթական է, նրան է ենթարկվում։ Աստվածաշունչը մեզ սովորեցնում է, որ բոլոր եղելությունները Աստծո հպատակության տակ լինելով տեղի են ունենում նրան ենթակա վիճակում և որևէ բան առանց Աստծո կամքին, այսինքն առանց նրա հրովարտակային կամքին տեղի չի ունենում։ Ուստի ամեն ինչ, որ կատարվում է, Աստծո ծրագրի համաձայն է, ու Աստված այդ բոլոր բաների վրա լիովին ներգործակատար է, լիովին կառավարող է, ամբողջականապես հսկող և կատարելապես տնօրինող է։ Եփեսացիս 1:11-ի մեջ կարդում ենք, թե Աստված ամեն բան հաջողում է իր կամքի խորհուրդների պես, ու թե նույնիսկ բնության մեջ եղող մեզանից ավելի ահարկու ուժերը նույնիսկ Աստծո կամքն են կատարում։ Դարձրեք Սաղմոս 148:7 համարը։ Սաղմոս 148:7 Այդ համարի մեջ կարդում ենք. օրհնեցեք Տիրոջը երկրիցս, ով վիշապներ, ամեն անդունդներ, կրակ, կարկուտ, ձյուն, ծուխ, այսինքն մուխ, կրակից բարձրացած ծուխ, և մրրիկ ու քամի, որ նրա խոսքն է կատարում։ Ուրեմն այս բոլորը, թեպետ մեր աչքին բնական աղետներ են, վնաս ու արհավիրք են առաջացնում, բայց նայեցեք, վիշապը, անդունդը, կրակը, կարկուտը, ձյունը, ծուխը, մրրիկը, քամին, Աստծո խոսքը, Աստծո հրամանն են կատարում։ Նրա ձեռքի տակ եղող գործիքներ են, նա բոլոր բաների վրա տիրապետ, հեղինակություն ունի։ Սիրելիներ, վախը ճշմարտությունը չիմանալու հետևանքով է։ Օրինակի համար, երբ դու մի մութ սենյակի մեջ ես և չգիտես ինչ կա այդ սենյակի մեջ, անշուշտ թե պիտի վախենաս այդ սենյակում մեկ քայլ առնել, ուր մնաց որ այդտեղ արագ վազել, որովհետև վստահ չես, թե քայլ առնելիս կամ այդտեղ վազելիս ոտքդ ինչ բանի պիտի զարկես,
Ինչի վրա պիտի գլորվես ու ինչպիսի ցավ եւ վնաս պիտի պատճառես։ Բայց երբ անմիջապես ճրագն ես վառում, անմիջապես բոլոր կարասիների մասին, նրանց մեծության մասին, նրանց ուր լինելու մասին, նրանց սուր անկյուն կամ կլոր անկյուն ունեցողներու մասին, նրանց վտանգավոր լինելու կամ անվտանգ լինելու մասին, ճշմարիտ տեղեկություն ես ձեռք բերում։ Ինչու? Որովհետև լույսը վառվեց ու ճշմարտությունը դու անդրադարձար, հասկացար, կիրառեցիր, ըմբռնեցիր, տեսար։ Եվ այդ ճշմարտությունը ձեռք բերելով դու հանգիստ կարողանում ես առանց վտանգի, առանց վախի, առանց սարսափի այդ սենյակի մեջ քաջաբար քայլել։ Կյանքի մեջ էլ այս նույն սկզբունքը իզորու է։ Մենք կյանքի լուրջ պարագաներին հասնելով, որովհետև ապագան մեզանից ծածկված է, ուստի ապագայի մասին տեղեկություն չունենալով եւ նաեւ երբեմն եւ հաճախ ապագան իր ձեռքերում ունեցողի մասին էլ անտեղյակ եւ անգիտակից լինելով սկսում ենք վախենալ։ Բայց երբ Քրիստոսի ավետարանի եւ հոգեվոր վերածնության լույսը թափանցում է մեր հոգու մեջ, եւ մենք Սուրբ Հոգուց վերածնված լույսի որդիկ ենք դառնում եւ սկսում ենք Սուրբ Հոգուց հեղինակված Աստծո խոսքը, նրա հայտնաբերված կամքը կարդալ, նրան ճանաչել, նրա գործելակերպը հասկանալ, կիրառել եւ ընդունել եւ մեր կյանքի մեջ դրան գործադրել։ Եվ սկսում ենք սովորել, թե ով է մեզ ստեղծող Աստվածը, ինչպիսի էակ է այն եսեմը, ինչպես է աշխատում մարդկանց եւ բնության մեջ, ինչ հեղինակություն ունի, ինչ է ասել նա իր մասին իր խոսքի մեջ, այն ժամանակ հենված մեր Տիրոջ աստվածային հեղինակության կարողանում ենք քաջանալ եւ չվախենալ։ Արդյոք դու հենված ես Աստծո խոսքի լույսին եւ ճշմարտության։ Արդյոք այս ճշմարտությունը քո կյանքիդ մութ սենյակների մեջ լույսի պես վառում ես, որպեսզի չվախենաս։ Երկրորդ կետում նշмарելու ենք, թե հնարավոր է մեզ հավատացյալներիս քաջանալ եւ չվախենալ, որովհետեւ Հիսուս Աստծո որդին աստվածային գիտություն ունի։ Այդ մութ խավար գիշերվա ընթացքում, մինչ աշակերտների նավակը քամուց մինչև ծովի մեջտեղն էր քշվել, անհնար էր մարդկային աչքերով եւ մարդկային տեսողությամբ նրանց ծովի ափից տեսնել։ Բայց 25-րդ համարի մեջ կարդում ենք, թե գիշերվա 4-րդ պահին Տերը ծովի վրա քայլելով նրանց մոտ եկավ, ճիշտ նրա նավակի մոտ։ Պատճառը, որ Հիսուս կարողացավ նրանց մոտ գալ, այն չէր, որ Հիսուս իր մարդկային աչքերով նրանց հեռվից տեսավ։ Ոչ երբեք։ Այդ մութ պահերին անկարելի էր որևէ մարդու համար, ներառյալ Հիսուս մարդու համար, իր մարդկային կարողությամբ այդքան հեռու ծովի մեջտեղում ալեկոծության բռնված մի փոքրիկ նավակին տեսնել։ Մարդկային կարողությամբ դա անհնար էր։ Հիսուս որպես մարդ իր մարդկային աչքերով չէր, որ տեսավ այդ նավակին, որովհետև նա չէր կարող տեսնել։ Ոչ էլ Հիսուս հեռադիտակ ուներ, ոչ էլ այդ նավակի մեջ որևէ լույս կար։ Հիսուս մարդկային աչքեր ուներ, բայց իր մարդկային աչքերը գերմարդկային տեսողության կարողություն չունեին։ Նա իր մարդկային բնությամբ ճշմարտապես մարդ էր, ոչ թե ճշմարտապես գերմարդ կամ անդրամարդ։ Նա մարդ էր, իմ ու քո նման մարդ, առանց մեղքի։
Նա գերմարտկային կարողություն չուներ իր մարդկային բնության մեջ։ Սակայն նա միայն մարդկային մարդ չէր, միայն մարդկային բնության տեր եղող չէր, նա երկբնույթ էակ էր։ Նա լիովին եւ ճշմարտապես մարդ լինելով մեկտեղ, նաեւ լիովին եւ ճշմարտապես Աստված էր, Աստվածային բոլոր ստորոգելիները ուներ։ Ուստի Հիսուս իր աշակերտների մոտ կարողացավ գալ եւ այդ ծովի մեջտեղը գտնվող ճիշտ իր կետին կարողացավ հասնել, որովհետև որպես Աստված նա գիտեր, թե նրանք ուր էին, ճիշտ իմանում էր, թե որ անկյունում էին, որ կետում էին բռնվել, ինչպիսի վիճակից էին անցնում, ինչն է նրանց վախեցնում եւ նրանցից յուրաքանչյուրը ինչ էր զգում իր հոգու եւ մարմնի մեջ։ Նա գիտեր, թե ճիշտ դեպի ուր պիտի ուղղվեր այդ մութ խավար անկյունում։ Դրա համար էլ կարդում ենք, թե Հիսուս ծովի վրա գնալով մոտեցավ նրանց։ Սա նշանակում է, թե Հիսուս ոչ թե միայն իր աստվածային գերիշխան հեղինակավորությամբ մոտեցավ, այլ դրա հետ միատեղ նա նրանց իր աստվածային ամենագիտությամբ մոտեցավ։ Պարագան նույնն է նաև իմ ու քո կյանքի համար։ Հիսուս իմ ու քո հավատացյալներիս համար եմ ասում, մեր Տերն է, նա մեր փրկիչն է, նա մեր Աստվածն է, նա աստվածային բոլոր ստորոգելիները ունենալով, Կողոսացիս մեջ կարդում ենք Աստծո բուն պատկերն է։ Երբ որ մենք նեղության մեջ ենք, Հիսուս գիտակից է, երբ շվարած ու կորսված ենք զգում, Հիսուս մեր վիճակից լիովին տեղյակ է, երբ մենք վախեցած ենք ու հուսահատության ենք մոտենում, Հիսուս մեր պարագայից բոլորովին եւ ամբողջությամբ տեղյակ է։ Նույնիսկ եթե կյանքի ծովի ամենամութ, ամենահեռու, ամենաալեկոծ տեղերում էլ որ գտնվես, Հիսուս որպես իր Աստված որդին գիտե, թե ճիշտ դու ուր ես ու իր հրաշագործ գերբնական աստվածային ներկայությամբ ինքը բոլոր ալիքների վրա կող կրտելով, դրանց բոլորին իր ոտքի տակ առնելով, ինքն է մոտենում մեզ օգնելու, քաջացնելու, հորդորելու, ապահովություն եւ խաղաղություն մեզ շնորհելու։ Սիրելի հավատացյալ քույրս եւ եղբայրս, Աստված ամենագետ լինելով, միշտ ու լիովին մեր կյանքի ամեն մի յուրաքանչյուր մանրամասնությունից տեղյակ է։ Ու ոչ թե միայն տեղյակ է, այլ ամեն մի եղելություն, նրա կարգած, նրա օծած, նրա ծրագրած, նրա հրովարտակած արարքն է, որ մեր կյանքի մեջ նրա ծրագրները հառաջացնող, նաև դրանցով մեզ կերտող եւ դրանցով նրա անունին փառք բերող որպես գործիքներ է գործածում։ Սաղմոս 139 8-ից 10 համարների մեջ, 139 8-ից 10 համարների մեջ, Դավիթը այս ճշմարտության անդրադառնալով այսպես է գրում. Եթե վերանամ երկինքը, դու այնտեղ ես, եթե դժոխքը փաթաթվեմ, ահա դու այնտեղ ես, եթե արշալույսի թևերն առնեմ, այսինքն եթե լույսի արագությամբ վազեմ, եւ ծովի վերջի ծայրերումը բնակվեմ, այնտեղ էլ քո ձեռքը կառաջնորդե ինձ եւ քո աջը կպահե ինձ։ Ելից 3:7-ի մեջ Աստված Մովսեսին Եգիպտոս ուղարկելու համար, որ նրան պատրաստում էր, նրան այսպես ասեց. Իրավ, այսինքն ճշմարտապես, ես իմ ժողովրդի չարչարանքը տեսա, որ Եգիպտոսումն է, եւ գործավարների պատճառով նրանց աղաղակը լսեցի, որովհետեւ նրանց նեղությունները իմացա։ Նայեցեք, երբ այսպիսի համարներ են կարդում, սա չի նշանակում, որ կար մի ժամանակ, որ Աստված այս եղելություններից տեղյակ չէր, ու որովհետև մարդիկ սկսեցին աղաղակել, ուրեմն
Աստված իր ուշադրությունը նրանց վրա դարձնելով, նրանց աղոթքը լսեց, նրանց նեղությունները տեսավ ու նրանց վիճակից տեղյակ դարձավ։ Ոչ երբեք։ Սա ուղիղ չի։ Սա ծուռ մեկնաբանություն է։ Աստված անցյալի հավիտենականությունից մինչև ապառնի հավիտենականություն անփոփոխաբար կատարելապես եւ անպակասորեն ամենագետ է։ Չկա ոչ մի բան, որ նա չգիտի, չգիտեր, չգիտի ու չի կարող գիտենալ։ Այդպիսի բան գոյություն չունի, որովհետեւ նա միշտ եւ անփոփոխաբար ամենագետ է։ Իսկ այս համարը, երբ Տերն ասում է, թե նրանց աղոթքը լսեցի, տեսա, իմացա, այս համարը մարդկային լեզվաոճով է գրվել, որպեսզի Մովսեսի նման, իսրայելացիների նման ու մենք էլ հունավոր մարդիկս, սահմանափակ մարդիկս կարողանանք հասկանալ, թե երբ մենք մեր նեղության պահին, մեր վախեցած ժամերում, սարսափած կացության մեջ, երբ մենք Աստծուն աղոթում ենք, նա մեր աղոթքներին մտիկ է տալիս, մեր վախեցած աղաղակները լսում է, ականջ է կախում մեզ, նրա շնորհած գահին բարձրացած մեր աղաչանքները չեն անտեսվում եւ մեր թափած արցունքները աննկատ չեն լինում։ Դարձեք Սաղմոս 34:17, Աստծո խոսքն ասում է. ուղարարները աղաղակում են եւ Տերը լսում է եւ իրենց ամեն նեղություններից փրկում է նրանց։ Տերը մոտիկ է սրտով կոտրվածներին եւ փրկում է հոգով փշրվածներին։ Ուղարարների նեղությունները շատ են, բայց Տերը այդ ամենից փրկում է նրան։ Տերը պահում է նրա ամեն ոսկորները, որ դրանցից ոչ մեկն էլ չկոտրվի։ Դարձյալ Սաղմոս 56:8-ի մեջ Սաղմոս 2-ն իր թափառական, մոլորված, վշտացած, արցունքախառն աղաչանքով Աստծո ողորմությանը դիմելուց հետո 8-րդ համարի մեջ գրում է Սաղմոս 56:8 Իմ թափառելը դու համարում ես, այսինքն իմ մոլորված լինելս, իմ շփոթահարությունս հաշվի ես առնում։ Իմ արտասուքներս դիր քո տիկի մեջ, շիշիտ մեջ, ահա դրանք քո գրքումն են, այսինքն դրանք չեն անտեսվում, մեր արտասված աղոթքները Աստված չի անարգում, մեր աղաչանքները նրա հիշատակած գրքի մեջ գրվում են։ Հակոբոս 1:13-ի մեջ Աստծո խոսքն ասում է. Եթե ձեզանից մեկը նեղություն է քաշում, թող աղոթք անի։ Եթե մեկը ուրախանում է, թող սաղմոս ասի, այսինքն թող երգի։ Եթե ձեզանից մեկը հիվանդ է, թող եկեղեցու երեցներին կանչեն, որ նրա վրա աղոթք անեն, նրան յուղով օծեն Տիրոջ անունով եւ հավատքով աղոթքը կփրկի այն հիվանդին, Տերը վեր կկացնի նրան եւ եթե մեղք էլ գործած լինի, կթողվի նրան։ Եբրայեցիս 4:16-ի մեջ կարդում ենք. համարձակությամբ մոտենանք շնորհքի աթոռին, որ ողորմություն ստանանք եւ շնորհք գտնենք պատշաճ ժամանակին օգնելու։ Սիրելիներ, մենք շատ հաճախ վախերի ենք ենթարկվում, երբ մոռանում ենք, որ Աստված ինք թե իր հեղինակությամբ եւ թե իր ամենագիտությամբ եւ թե իր նախախնամությամբ, համակարգությամբ բոլոր բաները կարգում է, որպեսզի մեզ կառուցանի եւ իր որդվույն կերպարանակից անի։ Այստեղ կանգ պիտի առնեմ ու Տիրոջ շնորհքով այս նյութը պիտի շարունակենք արծարծել մյուս անգամ, բայց նախքան ավարտելը հարց տամ քեզ, արդյոք դու ես ալեկոծության մատնվել։
Միգուցե որպես հավատացյալ, թեպետ Տիրոջ հնազանդում ես, թեպետ փափակում ես հավատքի սրբագործության կյանքի մեջ հարաճանալ ու հարաճանում ես, ապրում ես Աստծո խոսքի համաձայն, լավագույն ջանքդ անում ես, սակայն հակառակ այդ բոլորին, այս օրերին մի տեսակ վախի եւ սարսափի մեջ ես ընկել։ Միգուցե կյանքի տարբեր պարագաների միջից ես անցկենում եւ դու էլ աշակերտների պես թիավարելով տեղ չես հասնում։ Ունտակառակը ալեկոծված մութ ու խավար ծովի մեջ ես բռնվել։ Այս նեղությունները կարող են զանազան տեսականի լինել։ Կարող են լինել նյութական անհաջողություններ, ընտանեկան ամուսնական խնդիրներ, փոխհարաբերական դժվարություններ, անհամաձայնություններ, աշխատանքային հարցեր, սրտնեղություններ, միգուցե դժվարություններ, որոնք հոգևոր են, միգուցե մեղքեր ես գործել, միգուցե չխոստովանված հանցանքներ ունես, միգուցե ուրիշներից ես հալածանք կրում, նախատինք ես կրում, կամ էլ միգուցե այս վերջին դրությունները քեզ անհանգիստ են արել, երկրի անորոշությունից ես վախենում ես, թե ինչ պիտի ընտանիքիդ, մանր-մունր զավակներիդ, քեզ, վերջին հիվանդության համաճարակի լուրերը լսելով, վախեցել ես, սարսափահար ես, հուսահատության ես մատնվել, մի խոսքով, կյանքիդ նավակը ալեկոծվել է։ Տես, անկախ թե ինչ վիճակում ես, Աստծո խոսքը միշտ մնում է ուղիղ, անխափան, եւ Աստված ինքը միշտ մնում է անփոփոխ։ Դու որպես հավատացյալ կանչված ես վստահելու այն հեղինակավոր, գերիշխան, ամենագետ, տիրապետ Աստծուն, ով քո հոգին հավիտենական կորստից փրկեց, եւ հիմա էլ նա գերիշխան ու տիրապետ է քեզ քո այսօրվա բոլոր կացությունների վրա։ Լսիր նրա ձայնը, մտիկ տուր նրա խոսքին, որ քեզ ասում է, քաջ եղիր, ես եմ, մի վախենալ, ուստի մի վախենալ, վստահիր Տիրոջ կանչին, թե հնարավոր է քեզ ու ինձ, բոլոր հավատացյալներիս, քաջ լինել, հնարավոր է մեզ հավատացյալներիս չվախենալ, երբ որ հենվենք Հիսուսի էության վրա, Հիսուսի անձի վրա, նրա կյանքի եւ ծառայության վրա, նրա կատարած հիանալի փրկության վրա, նրա կատարած հիանալի խոստումների վրա եւ Սուրբ Հոգվույն մեզ հանձնած Աստծո լրիվ եւ բավարար, անսխալական ներշնչյալ Աստծո խոսքի վրա։ Ինչու, որովհետև Հիսուս Աստծո որդին բոլոր եղելությունների եւ կացությունների վրա հեղինակություն ունի, ու թե նաեւ Աստծո որդի Հիսուսը, մեր Տերը, բոլոր պարագաներից տեղյակ է, ու ոչ թե միայն տեղյակ է, դրանք բոլորը նրա մեր կյանքում գործածած գործիքներն են, որպեսզի մենք մեր սրբագործության ընթացքում կառուցանվենք, շինվենք եւ գնալով նրան նմանվենք եւ Աստծուն փառք բերենք եւ օրհնվենք եւ օրհնության միջոց դառնանք։ Հուսամ լսում ես Աստծո խոսքը, Հիսուսի կանչը, մի վախենալ, ես եմ, քաջ եղիր, աղոթենք։ Երկնավոր Հայր, փառք ենք տալիս քեզ քո խոսքիդ համար, շնորհակալ ենք քո ներկայությանդ համար, Տեր Հիսուս, շնորհակալ ենք, որ դու թե մարդ եւ թե Աստված, երկբնույթ էությանդ, թե հասկանում ու ապրել ես մեր մարդկային կյանքը, եւ թե նաեւ գերիշխան աստվածությամբ տիրապետում ես, կառավարում ես եւ կարգում ես մեր կյանքը, կառուցանում ես մեզ։ Սուրբ Հոգի Տեր, շնորհակալ ենք, որ այս ճշմարտությունները մեզ լուսաբանում ես։ Օգնիր մեզ, Տեր, որպեսզի մենք կարողանանք մեր ամենամութ պահերին էլ լսել քո ձայնդ, որ ասում ես՝ մի վախենաք, քաջ եղեք, ես եմ։ Տեր, մենք քեզ ենք վստահում, քո վրա ենք հենված, դու ես մեր
խարիսխը, դու ես մեր քաջության ակն ու աղբյուրը, փառքը պատիվը հիմա եւ հավիտյան միմիայն քեզ է վայել, ով մեր Տերն ու Փրկիչը, Հայր, Որդու եւ Սուրբ Հոգի, երրակ ու մի Աստված, ամեն։